Նիկոլ Փաշինյանը երեկ շատ վտանգավոր մի բան է արել։ Նա խրախուսել է ոչ լեգիտիմ մի գործընթաց։ Կրկնում եմ, նա խրախուսել է ոչ լեգիտիմ մի գործընթաց։ Սրանով նա մի կողմից նաև իշխանության մարմիններին ու իրեն է լեգիտիմության հարթությունից դուրս դրել։ Մի կողմից ստեղծել է մի հատ վտանգավոր նախադեպ։ Պանդորայի արկղ է բացել։ Պատկերացրեք հիմա որևէ ընդդիմադիր գործիչ որոշի լեգիտիմության վիճահարուցության այս թեզը այլ հարաբերությունների մեջ կիրառել, օրինակ իրեն հռչակել երկրի վարչապետ։ Ինչ տարբերություն։ Եթե վարչապետը կարող է նման վերաբերմունք դրսևորել սահմանադրության, եկեղեցու նման ինստիտուտի հանդեպ, որևէ պոտենցիալ ընդդիմադիր էլ նման վերաբերմունք կարող է ցուցաբերել քաղաքական հարթության վրա։